խմբակցության անունից ելույթ կունենա պատգամավոր Նաիրա Զորաբյանը։ Տիկին Զորաբյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իմ գործընկերները ներկայացրեցին արդեն մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողովի տեսակետը։ Միանշանակ է, որ բռնության, սեռական բռնություն երեխաների հանդեպ, դա նույնիսկ որևէ սթափ տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Այդուհանդերձ իմ գործընկեր Գևորգ Պետրոսյանը ներկայացրեց մեր խմբակցությունում առկա որոշ վտահոգությունները այդ դրույթի վերաբերյալ տարական դասարաններում 6 տարեկան և 8 տարիքի երեխաների շրջանում ինչ կերպ պիտի կազմակերպվի, ով պետք է վերահսկի և այլն։ Ես կարծում եմ խմբակցության տեսակետը քվեարկությամբ կարտահայտվի, բայց ես հիմա մեկ այլ բանի մասին եմ ուզում խոսել, ուզում եմ հիշեցնել, որ դեռևս 2013 թվականին ես և իմ գործընկերը մենք քրեական օրենսգրքում կատարեցինք փոփոխություն, որտեղ խստագույնս պատժամիջոցներ սահմանվեցին, առավել խստացվեցին անչափահասների հանդեպ սեռական բռնությունը, և մասնավորապես մենք սահմանեցինք մի քանի խիստ կարգավորիչներ, այդ թվում ուրեմն 14 տարին չլրացած անձի նկատմամբ պատժվում է ազատազրկմամբ 8-ից 15 տարի ժամկետով, այդ թվում ավելացրեցինք որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքի զրկում, և ես կուզենամ, որ այդ քրեական օրենսգրքում այս հատվածը ամբողջ սեռական ոտնձգության բռնության թե չափահասի, թե անչափահասի հանդեպ դա կատարվել է, որպես ես որպես համահեղինակ եմ հանդես եկել, և ուզում եմ խոսել նաև մեկ նախաձեռնության մասին, որ այդպես էլ օրենքի ուժ չստացավ և մնաց ընդամենը շրջանառված, հետո դուրս եկավ շրջանառությունից իմ մի նախկին գործընկերի, որին միացա նաև ես, մենք առաջարկել էին գնալ քիմիական ստերջացման ճանապարհով բոլոր նրանց հանդեպ, ովքեր սեռական ոտնձգություն կկատարեն անչափահաս երեխաների հանդեպ, և ի դեպ ասեմ, միջազգային փորձը կա, Միացյալ Նահանգների բազմաթիվ նահանգներում ուրեմն այդ քիմիական ստերջացումը կիրառվում է, ուրեմն ավելին Ամերիկայում գործում է պարտադիր կրտման ստերջացման մասին օրենքը, որը ուժի մեջ է մտել դեռևս 1990 թվականից, Գերմանիայում, Դանիայում, Կանադայում, Շվեդիայում քիմիական ստերջացումը կիրառվում է, ուրեմն դատապարտյալի համաձայնությամբ, և պիտի ասեմ, որ դեռևս 2007 թվականից քիմիական ստերջացումը կամավոր հիմունքներով, որտեղ այո շատերը կան, ովքեր իրենց համարում են հոգեկան հիվանդ, և իրենք չեն կարողանում իրենց անոմալ, անարողջ, անասնական վնասները զսպել, իրենց կամավոր համաձայնությամբ նաև Մեծ Բրիտանիայում մանկապիղծների հանդեպ ուրեմն կիրառվում է այդ քիմիական ստերջացումը։ Անկեղծ ասած, ես ընդամենը ուզում եի ասել, որ իմ գործընկերների հետ մենք քննարկում ենք նաև այս նախագիծը, որը նախորդ խորհրդարաններում փորձ արեց դրվել շրջանառության մեջ, և ընդամենը շրջանառության մեջ դրվելուց են կողմ այն կողմ չանցա, որի ուրեմն նախաձեռնողներից մեկն էլ ես եմ, մեզ ասում են, որ մենք այս կարգի նախաձեռնությունը կրկին դնելու ենք շրջանառության մեջ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, անցնում ենք